Ամենամեծ սխալը դա բյուջեի տեղաբաշխումն է, եւ երբ օրինակ իրենք նախատեսում են 20 միլիոն դրամ ընդհանուր ինվեստիցիա անեն Տունեքսպոյի վրա եւ այդ գումարից 5 միլիոն դրամ օրինակ տալիս են մեծ մասնակցության համար եւ 15 միլիոն դրամ ծախսում են եւ մի հատ շքեղ տաղավար են սարքում, որը իրականում միգուցե իրենց պետք չի։ Պետք է նայել, որ ամենակարևորը դա է էֆեկտիվությունն է, ամենակարևորը թե ինչ գումար ես դու ինվեստիցիա անում եւ հետադարձ ինչ ես ստանում։ Բայց Համլետ, եւ ամենակարևորը նպատակն է այս ամեն ինչի տակ, որովհետեւ եթե նպատակը դիրքավորումն է եւ այլն, ապա շքեղ տաղավարը շատ էլ արդարացի է։ Միանշանակ, բայց հարցումների արդյունքում մենք ստացանք, որ մոտ 80-ից 90%-ը մասնակցում են նաև վաճառքի համար եւ հիմնականում վաճառքների համար։ Այո, դե ինչպես նշեցինք, PR-ի կողմը, PR-ի մարքեթինգի դիրքավորման կողմը բոլորը by default ստանում են։ Եթե լավ են ներկայանում։ Միանշանակ բոլորն էլ լավ են ներկայանում, պլյուս մինուս։ Եվ 5 միլիոն դրամ տրամադրում մասնակցության, իսկ 15 միլիոն դրամի համար կարող է տաղավար սարքեն, ինչպես ես նշեցի, բայց այնտեղ անհրաժեշտ է գումար, որպեսզի իրենք նաև ծախսեն մարքեթինգի վրա, գումար, որ պետք է ծախսեն թիմերի վրա։ Ամենամեծ սխալներից մեկը, որ շատերը մտածում են, որ դե լավ, մեր հիմնական թիմը թող մնա օֆիսում, մենք ինչ-որ մի թիմ ձևավորվենք երկրորդական, գնանք այնտեղ ժամանակավոր, մենք ինչ-որ գործողություններ կիրականացնենք, այդ ընթացքում հանկարծ օֆիսը չփակվի։ Այսինքն չեն պատկերացնում, որ Տունեքսպոն շատ թանկ տեղ է, որտեղ չի կարելի գնալ երկրորդական ռեսուրսներով։ Հակառակը դու քո առաջնային ռեսուրսին պետք է մի բան էլ ավելացնես, որ այդ օրերին պատկերացրեք, մենք ունենք շատ մեծ ճնշումով խողովակ, որտեղից լիքը այցելուներ են գալիս, որոնք կարող են գույք ձեռք բերել։ Իրենք գալիս են մի փոքր անցքով եւ ուզում են այդ խողովակի միջոցով անցկացնեն բոլոր իրենց վաճառքները, տենց չի լինում։ Հակառակը իրենք պետք է շատ մեծ անցքով խողովակ վերցնեն եւ գան հնարավորինս շատ այդ օրերին գործարքներ կնքեն։ Այսինքն իրենց ամենաֆանտաստիկ թիմակիցներին, ամենալավ վաճառքի մենեջերներին, ամեն ինչի ամենալավով պետք է գան։ Այո, որովհետեւ եթե դու այդքան գումար ես ներդրում անում Տունեքսպոյի մասնակցելու համար, ապա դու պետք է բերես քո լավագույն ռեսուրսները, թիմի տեսքով, ռեսուրսների տեսքով, էներգիայի, ջանքի, ամեն ինչի մասով դու պետք է բերես ամենալավ քո ռեսուրսը։